Եթե հանկարծակի նույն իշխանությունները կարողանային այնպես անել, երբ որ մենք ունենայինք համեմատաբար ավելի բարձր եկամուտներ, կասենք ոչինչ, ուրեմն պետք է որ թանկանա, այս թանկացումը լինի։ Հիմա ըստ էության մենք, այդպես ասես, մտահոգվում ենք, կռիվ ենք տալիս փոքր-մոքր բաների շուրջ, որը ինձ թվում է կառավարիչների համար, որոշում կայացնողների համար շատ ուրախալի երևույթ է։ Չենք ունենալու նաև այն համակարգերը, որոնք ամբողջ աշխարհում մեկ կիրառում են։ Ուսանողների համար, գիտեք, ամբողջ աշխարհով, Ռուսաստանը անգամ, որը հետամնաց է այս բաներով, Ռուսաստանն է սա կիրառում։ Էական զեղչ է։ Սոցիալական առանձին բան հատվածների համար, անապահովների համար, կենսաթոշակառուների համար, սա ընդունված ձևեր է, բայց մենք այնպիսի մի վատ համակարգ ենք ստեղծել Հայաստանում եւ մասնավորապես Երևան քաղաքում, որը նորմալ զարգացումը անհնար է։ Մենք դատապարտված ենք երկար ժամանակ այս հին ջարդու շուր եղած մեքենաներով թույլ տանք, որ մեզ տեղափոխեն, որոնք մարդկանց տեղափոխման համար չեն։